Հայրենի սիրելի ազգակիցներ, Վարդանան ծառայությանը ողջունում է ձեզ։ Սիրելիներ, ինչպես ասացի նախորդ հաղորդման վերջում, այսօր մեր նյութը լինելու է ազգայնականությունը։ Ինչ է ինձ ներկայացնում ազգայնականությունը, որպես հակաթույնը, երևի թե միակ ամենաազդու հակաթույնը ընդդեմ գլոբալիզմի, ազգերի համահարթեցման այդ ախտի։ Եվ այդ նպատակով պիտի զրուցենք բավականին հետաքրքիր միանձնավորության հետ, կայացած և լուրջ գիտնական է Արմեն Այվազյանը, մոտ մենք հյուր ենք այսօր Մատենադարանում, և երկրորդ հետ ներկայացնել մեր հյուրին, Արմեն Այվազյան, հայրը Մարտին Այվազյան, մայրը Ռոզա Խանամիրյան, բնիկ հին բայազեցի է, ծնվել է 1964-ին Երևանում, 1986-ին ավարտել է Երևանի վայրի Բրիսովի անոթար լեզուների ինստիտուտի պատմահամիլական բաժինը։ Ավելի ճիշտ ես այստեղ իր գրքերից մեկում վերջում հրատարակված է կարծիքը ստագրական, ես ավելի դակարդամ հեղինակի մասին։ Արմեն Այվազյան ծնվել 1964-ին Երևանում, պատմագիտության թեկնածու է 1992 թվականից, մեկուկես տասնյակ գիտական հոդվածի հեղինակ, նրա 1720-ական թվականների հայոց ազատամարտի նվիրված ուսումնասիրությունը հրատարակվել է 6 մասից ներողություն բաղկացած հոդվածաշարով պատմաբանասիրական հանդեսում 1992 համարվել 120-ին 1994, 1997 թվականին դուրս է տեսել Այվազյանի 1720-ական թվականների հայոց ապստամբություն և ցեղասպանական ճնշամիջոցների ենթարկվելու վտանգը, մենագրությունը անգլերեն, 1998 թվականի մարտին հրապարակվել է Ղարաբաղյան հակամարտության կարգավորումի և Հայաստանի ռազմավարական անվտանգությունը գիրքը, հայերեն, 1992-94 թվականներին աշխատել է որպես Հայաստանի Հանրապետության ներողություն, հանրապետություն բարի վրա ինչու արի ձեզ պատընկնում, անդար չգիտեմ, ուրեմն շարունակենք, 1992-94 թվականներին աշխատել է որպես Հայաստանի Հանրապետության նախագահի օգնական, Հայաստանի Հանրապետության արտգործնախարարի խորհրդական և Եվրոպայի անվտանգության և համագործակցության խորհրդակցությունում, այժմ կազմակերպությունում, Հայաստանի Հանրապետության պատվիրակության գործող ղեկավար, Վիեննա։ Մասնակցել է ԵՀԿ Մինսկի խմբի բանակցություններին Երևանում, Ռոմում, Պրայում, Վիեննայում։ 1994-98 թվականներին աշխատել է Մաշկոցյան Մատենադարանում որպես ավագ գիտաշխատող, Հայաստանի Ամերիկյան Համալսարանում որպես քաղաքգիտության դասախոս և Հայաստանի Ամերիկյան Համալսարանի քաղաքական ուսումնասիրությունների կենտրոնում որպես ավագ գիտաշխատող։ Այստեղ ուրեմն դրանից հետո հրատարակել է ևս 2 մենագրություն՝ մայրերի լեզուն և ազգայնականության սկզբնավորումը, ինչպես նաև հայ զինվորականության պատվող վարքատանումը, այս 2 հրատարակությունները, որն աշխատել է նաև 4 ամսով Սիրակուզի համալսարանում, 6 ամիս Աթենքի համալսարանում, 8 ամիս Վիեննայում, թե այսպես շարունակ, 1 տարի Ստանֆորդի համալսարանում եղել է Ֆուլբրայթի գիտնական, սիրելի Արմեն, այս բոլորը հրաշալի է, թերևս դու ավելի լավ կարող ես այս բոլորը մեկնաբանել քո առած աշխատանքով գործող, որովհետև լավագույն երևի թե կենսագրականը մարդու առած գործն է, ուրեմն միանգամից անդրադառնանք մեր ինքին, ազգայնականություն, նախ ինչու այդքան սարսափ է ազդում ազգայնականությունը այսօր, ինչու են անպայման պիտակավորել այդ երևույթը, ինչու է դա դարձել պիտակ և բացասական պիտակ, և ինչու է դա այդքան անհրաժեշտ հարիթյանը, այսպես ասենք։ Գիտեք, ազգայնականությունը 20-րդ դարում դրես ամենաչարչարված տերմիններից մեկն է։ Պատճառն այն է, որ այս տերմինը մուտք է գործել քաղաքագիտության մեջ քաղաքական դաշտից, իսկ քաղաքական դաշտում ազգայնական երևույթները մեկնաբանվել են տարբեր տեսանկյուններից, բոլորովին հակառակ գնահատականներ են տրվել։ Երբեմն նույն երևույթին տրվել է դրական գնահատական մի կողմից, նույն բացասական գնահատական մեկ ուրիշ կողմից, եղել են ժամանակաշրջաններ, երբ ազգայնականությունը ողջունվել է, օրինակ ասենք երկրորդ համաշխարհային պատերազմից հետո ապագա
ժամանակաշրջանում, մի քանի այլ տասնամյակի ընթացքում, ազգայնականությունը նույնացվում էր ազգային ազատագրական շարժումների հետ և ապագա հութացման հետ և ողջունվում էր և կոմունիստական ճամբարում, ինչպես և արևմուտքի ձախ ոչ միայն կոմունիստական ուժերի կողմից։ Սակայն վերջերս ազգայնականությունը այլևս ձեռք է բերել միայն, այսպես ասենք, իշխող գիտական շրջանակներում ազգայնականությունը ձեռք է բերել միայն բացասական, այսպես ասենք, երանգներ, որովհետև ազգայնականությունը ձեռնտու չէ ոչ մեծ տերություններին, որոնց այսօրվա ստատուս կվոն միջազգային միանգամայն հարմար է, ոչ էլ այսօրվա պետությունների մեծամասնությանը, որովհետև այսօրվա պետությունների մեծամասնությունը բազմազգ պետություններ են, իսկ այդ բազմազգ պետությունների իշխանությունները, կառավարությունը միշտ վախ ունեն, որ իրենց փոքրամասնությունները կարող են ազգային զգացմունքների, ազգային իդեալների, չգիտեմ ազգային ինչ իրենց նպատակների հողի վրա ընդվզել։ Այդ իսկ պատճառով ազգայնականությունն ավելի ձեռք է բերել բացասական երանգներ։ Սա արևմուտքում և այսօրվա դրությամբ կարելի ասել աշխարհում։ Չմոռանանք, որ ազգայնականությունը սովետական միության, խորհրդային միության օրոք պարզապես մի մահացու հանցագործություն է համարվում և ազգայնականությունը պիտակվում ոչ միայն, ասենք, հարավարյան շարժման պես ինչ-որ մի համազգային ժողովրդական բռնկում, այլ ազգայնականությունը համարվում նաև, օրինակ, պատմության անաչառ ուսումնասիրությունը։ Եթե այն թեմաներից, որոնք ես ուսումնասիրել եմ, այսինքն վերջին աշխատություններում, ասենք այս զինվորականության պատվարկականումը 4-րդ տարին, եթե ես նման մի թեմա կամ մեկ ուրիշ գիտնական փորձեր ուսումնասիրել խորհրդային միության օրոք, վստահ եղեք, որ նա որակվելու էր որպես ազգայնական, նացիոնալիստ։ Մենք որպես փոքր ազգ, որպես անիրավված ազգ, հայրենիք կորցրած ազգ, ցավոք ենթարկվել ենք հարձակումների և խորհրդային միությունում, եթե մենք փորձենք պաշտպանել մեր ազգային իրավունքները, թե Արևմտյան Հայաստանի կապակցությամբ, թե Ղարաբաղի կապակցությամբ, թե Նախիջևանի կապակցությամբ, և մեր պատմությունը ցավոք տուժել է նաև Արևմտյան այն կողմնորոշման պատճառով, որը միշտ խրախուսել է Թուրքիային, քանի որ Թուրքիան եղել է ՆԱՏՕ-ի անդամ, Ամերիկայի համար չափազանց կարևոր մի դաշնակից, մինչև այսօր շարունակում է մնալ։ Իսկ Հայաստանը, Սովետական Հայաստանը խորհրդային միության բաղկացուցիչ մաս էր։ Ընդ որում Հայաստանի սահմանը խորհրդային միության օրոք այն եզակի սահմաններից էր, որտեղ խորհրդային միությունը անմիջականորեն առնչվում էր ՆԱՏՕ-ին, որ գիտեք, ասենք, ՆԱՏՕ-ի հետ սահմանակից էին հիմնականում Արևելյան Եվրոպայի երկրները, թեև նրանք նույնպես գտնվում էին խորհրդային միության հովանու ներքո, սովետական զորքերն այնտեղ էին, բայց այս դեպքում անմիջականորեն ՆԱՏՕ-ի զորքերը Թուրքիայի սահմանից և խորհրդային միության զորքերը Հայաստանի սահմանից դեմ դիմաց էին կանգնած, իրար հեռադիտակով կամ առանց հեռադիտակի կարող էին անձեն աչքով դիտել։ Ուրեմն արևմուտքի համար նկատում եմ դիվանագիտական, ռազմական, հետախուզական շրջանակների համար Թուրքիայի պարագան չափազանց կարևոր էր։ Եվ քանի որ 45 թվականին խորհրդային միությունը 46 թվականին հարց բարձրացրեց, որ մի շարք հատվածներ Թուրքիայից, մի քանի տարածքներ, տարածաշրջաններ, Կարսի, Արդահանի նահանգները պետք է վերադարձվեն Հայաստանին, խորհրդային միությանը և Վրաստանին մի մասնը, ահա այդտեղից սկսած կարելի է ասել սկիզբ առավ մի նոր հակահայկական էտապ արևմտյան պատմագրության մեջ։ Պետք էր ապացուցել, որ Հայաստան երկիր, որի բնակչության մեծամասնությունը եղել է հայեր, այդպիսի երկիր չի եղել,
պետք էր ապացուցել, որ Հայաստան պետություն, որը եղել է կենտրոնացած պետություն, այս մեր աշխարհի ամենահին և ամենա յուրօրինակ, ինքնօրինակ քաղաքակրթություն ստեղծած պետություններից մեկը, այդպիսի պետություն չի եղել. Եվ այդ խնդիրը պետք է ասեմ, որ ցավոք բավական արդյունավետորեն վերջին տասնամյակների ընթացքում կազմակերպված, այսպես առաջընթաց ապրեց. Տեսեք, սա հայերեն այսպես համաշխարհային երկու պատերազմից հետո ասում եք, բայց նույն բանը, Արմեն ջան, տեղի ունեցավ նաև 18 դարակեսին, և այն ժամանակ չկար հարց ենթադրենք խորհրդային միության հետ, բայց կար մի այլ հարց, մի ամբողջ պլեյադա հայ պատվաբանների, ոչ հայ, այլ հայագետների, այսպես ասենք, օտարազգի հայագետների, միանգամից այդքան հայագետներ ստեղ եկան, ու սկսեցին լուրջ ուսումնասիրել հայոց պատմությունը ռևիզիայի վերանայման ենթարկելու միտումով, և վերանայման ենթարկեցին, ոնց ես խորհրդացում հրճակեցին ստախոս, ընդեղ, և նիվան դիվայալ գիտենք ես որոշակով. Սա է մի երևույթյան մեր ընկնդիրները գիտեն այս ամենը, ասենք, որ Մովսես Խորենացին 1978 թվականին Հարվարդում լույս տեսած մենակության մեջ, անգլերեն թարգմանության մեջ անվանված է մի լրտի և կեղծարար խաբեբա, արդյոք գիտեն, ես վստահ չեմ, որ այդ մասին կարելի է խոսել, բայց չէ շարունակեք։ Իմ ասածս ինչ էր, Արմեն ջան, որ հայ ազգի, մեր ազգի նկատմամբ, սա երբել է շարունակավար, սա երբել է նույնիսկ հինգտակարանի գրվելու ժամանակ, երբ ծրնձոցներ գրում և այն և այն։ Ես մասին ես իմի ջարգած բավական շատ եմ խոսել մեր հեռուստադիտողի հետ և մեր կարող ես անշուշտ անդրադառնալ, բայց այս հետևյալն է, այն որ այս ազգը, մեր ազգը հարատևոր է միշտ ենթարկվել այս ցի հարձակումների, և մանավանդ այսի ժամանակներում, երբ դա անհրաժեշտ է եղել, նախ և առաջ պատմական օրեն, հոգեբան օրեն, պարզապես ճնշել, վերացնել և ապա ֆիզիկապես, օրինակ եղելից առաջ 18 դարակեսին հենց սկսեց եղել, երբ որ հայկական օրենաշխարհից փորձեցին հանել այս ազգը, գոյություն չունին այնտեղ, որից հետո սկսեց ֆիզիկապես մնալ երջում, հիմա նույն խորհրդային կամ արևմտյան իրավիճակում, իրավիճակը ինչ է արևմտյան իրավիճակը, հիմա ես ստիպված կրկնվում եմ, հիմա մեր սիրելի ազգակիցները պիտի ասեմ վարդանանցած իրեն կրկնում են, նայք սիրելին հարցը հետևյալն է, ես որոշ բաներ կարող շատ եմ կրկնում, որպեսզի սա հիշվի, միշտ չմոռացվի, ես գիտեմ, որ ասել եմ ես մասին, և կրկնում եմ, որ և խորհրդային միությունը, և այն ինչ որ արևմուտքում է այսօր, իրավիճակը միևնույն մարդիկ ստեղծեցին, և եթե հայությունը այդ միևնույն մարդկանց համար հաճելի գործոն չէ կամ ծառուտու գործոն չէ, ապա պայքարը պիտի լինի նրա դեմ միշտ։ Այսպես է պատված չի իրենից։ Այո, ես մի փոքր այլ տեսանկյունից նայենք, իսկապես Հայաստանի պատմության աղավաղումը սկսվել է ոչ թե հենց սառը պատերազմի ժամանակաշրջանում, պարզապես սառը պատերազմի օրը ընդունեց իսկապես շատ համակարգված աշխատանքի բնույթ։ Դա կարելի է սկսել 19-րդ դարի սկզբից այդ միտումները, ինչու, որովհետև այդ ժամանակաշրջանում սկսվել էր Ռուսաստանը և Անգլիայի միջև այն մեծ խաղը, աշխարհաքաղաքական բախումները այդ մեծ դերությունների միջև, հայերը և Հայաստանը դիտվում էին որպես Ռուսաստանի դաշնակից, Թուրքիան դիտվում էր որպես Անգլիայի այս դեպքում դաշնակից և շատ հաճախ որպես ամբողջ արևմուտքի դաշնակից։ Այդ ժամանակաշրջանից սկսած արևմտյան դիվանագիտական շրջանակներին սպասարկող ակադեմիական հիմնարկները նույնպես որդեգրեցին մի այդպիսի ուղեգից, որտեղ հայերին ամեն կերպ նսեմացվում էին հայկական քաղաքակրթության ձեռքբերումները, այդ ձեռքբերումները առաջարկում էին որպես փոխառություններ, չգիտեմ, պարսկական, գյուզանդական մշակույթներից, քաղաքակրթություններից և գրեթե ոչ մի հայկական, բուն հայկական մշակութային ձեռքբերում անհնար է գտնել այդ գրվածքներում։ Այո, պատմությունը այդ տեսակետից շատ վաղ են սկսել այսպես փոխել։ Մի ուրիշ հարց կա այստեղ, շատ ժողովուրդների
պատմությունները են հարցակման ենթարկվում, նույնիսկ մեծ պետությունների, եթե նայեք, նույնիսկ ռուսների պատմությունը կարող է աղավաղված լինել շատ հեղինակների կողմից, ֆրանսիացիներին կարող է աղավաղված լինել գերմանացիների կողմից, ավելի վաղ շրջանը գերմանացիներին ու ֆրանսիացիների կողմից, բայց հարցն ուրիշ է, այդ ժողովուրդների մտավորականությունը ունենալով իհարկե իր ետևում պետական հովանավորություն, ունենալով քաղաքական շրջանակների աջակցություն, չի մատնվել օտար մտքի աստիճանը, այն աստիճան, որ աստիճան մատնվել է հայ միտքը, իսկ հայ միտքը կարել է ասել ինքնուրույնությունից բավականաչափ զրկվել է, և պատմագիտության բնագավառ ուսա կարել է ասել, և կարել է ասել քաղաքական մտքի մյուս բոլոր բնագավառներում, պատմագիտության բնագավառում պարզապես ես ավելի մանրամասն այս ամենը ցույց եմ տվել, մի մենագրությամբ պատճառաբանել եմ, հիմնավորել եմ։ Իմիջիայլը այս մենագրության մասին, սիրելի Արմեն, նախ ասացիք վերաբերել, այո, մենք ունենք մերազնյա, ես միշտ անվանում եմ իմ հոդվածներում մերազնյա բնակալեզներ, որոնք գիտակից թե անգիտակից ձևով, չգիտեմ, ամենդերս ենթարկվել են դրան և իրենց օտարազգի ուսուցիչների խոհերով տարված, իրենց իսկ ժողովրդի դեմ են դուրս եկել, փաստորեն իրենց գործնեությամբ. Շատ են անունները, հիմա թվեր չարժե, բայց այս մենագրության մասին, որը կոչվում է սիրելիներ, ուրեմն Հայաստանի պատմության լուսաբանումը ամերիկյան պատմագրության մեջ. Սա իմ հաղորդումներից մեկի ժամանակ, ես եթե հիշում եք, անդրադարձա, որ մերոնք, ինչու են մերոնք ջուր լցնում այդ հուդարացին պատմագետների ջրավացին, ինչու են մերոնք անում այն, ինչ նրանք են ցանկանում, իսկ այս կարագայն կարծեմ ես հիշատակեցի այդ հայ ժողովրդի պատմությունը հրատարակված, սա 97 թվին կարծեմ, նրա հրատարակել հայ ժողովրդի պատմությունը, և դարձել է նույն հերուրանքները մեր պատմության վերաբերյալ, այս գիրք ես ուզենայի, որ դուք ձեր բերեիք, Արմեն Այլազյանի թիվն է, հեռախոսի թիվն է 56-36-40, 56-36-40, միջետո երեք ասեմ, թուղթ մատիտ վերցրեք, որպեսի գրեք, գիրք ոչ մեր Հայաստանի պատմության լուսաբանումը ամերիկյան պատմագրության մեջ, քննական տեսություն, մի գիրք խոսք սրա մասին և հետո մենք դարձյալ կասնենք ազգայնականության հետին։ Այս գիրքը լույս է տեսել 98-ի վերջին, Հայաստանում բավականաչափ տարածվել է, գրախոսվել է և պատմաբանասիրական հանդեսում, որը հիմնական հայագիտական հանդեսն է, դրականորեն, գրախոսվել է հիմնական թերթերում Հայաստանի, դրականորեն դարձյալ հիմնականում, երկու տարի շարունակ գրախոսություններ չէին հայտնվում Արևմուտքում, հիմա սկսել են գրել, և եթե ժամանակ լինի, ես կանտրադառնամ այդ գրախոսություններից մեկ-երկուսին, ոչ գիտական գրախոսություններին, ես դրանց կանտրադառնամ, պարզապես ասեմ գրքի բովանդակությունը ինչ է, գիրքը ցույց է տալիս, որ Հայաստանի պատմության առանցքային հարցերը, մի շարք ամենառանցքային հարցերը, պարզապես կեղծված են, և որևէ մեկը Միացյալ Նահանգներում այսօրվա դրությամբ որևէ գիտնական, որը աշխատում է ինչ-որ մի հայտնի համալսարանում, երբեք չի կարող համարձակվել խախտել այդ պարտադրված սխեման։ Ինչ սխեմայի մասին եմ խոսում, հիմնականում, եթե խոշոր հարցերը վերցնենք, մի քանիսն են, մեկը, այլը հայտարարված են հայկական լեռնաշխարհում երկվորներ, միանշանը, եթե որևէ մեկը համարձակվի ասել, որ հայերը հայկական լեռնաշխարհի, այսինքն Հայաստանի բնիկ ժողովուրդ են, բնիկ տար են, նա անմիջապես կորակվի ազգայնական նախնիտ ազգայնական, ինչպես օրինակ Ռիչարդ Հովհաննիսյանը ինձ հենց այդպես էլ որակեց, երբ ես Սան Ֆրանցիսկոյում 98 թվականի մայիսի 8-ին վերկացա և այդ երկհատորյակի կապակցությամբ The History of Armenian People from Ancient Time to the Present, այդ երկհատորյակի կապակցությամբ
հաստրեցի ասել ընդհանրապես, որ Ջեյմս Ռասելի գրած գլուխը հայերի ծագումնաբանության մասին, հայերի վաղ շրջանի պատմության մասին մի խայտառակություն է պարզապես. Եվ անգրագիտությունը, գիտությանը կապ չունեցող ինչ-որ մի գրվածք։ Վերջերս պատմաբանասիրական հանդեսում, ի դեպ լույս է տեսել մեր գիտնականներից մեկ ուրիշի Արմեն Պետրոսյանի հոդվածը, որը հենց այդպես էլ անվանված է, Ջեյմս Ռասելի հայագիտական հնարանքները։ Այն պատճառով, որ ես քննադատեցի այդ գլուխը, չհասցրեցի մյուս գլուխներին շատ անդրադառնալ, մի քանի ուրիշ հարցեր բարձրացրեցի, օրինակ այն, որ այդ գրքում շատ հաճախ Հայաստանը անվանված է, ասենք, Արևելյան Անատոլիա, որը թուրքերի հորինած տերմինն է Արևմտյան Հայաստանի մասին։ Այդ գրքում Արևելյան Անատոլիան արդեն գրեթե օգտագործվում է ամբողջ հայկական լեռնաշխարհի մասին, նույնիսկ այս Արևելյան Հայաստանի մասին էլ է Արևելյան Անատոլիա ասվում։ Ուրեմն այդ մի քանի հարցի իրից հարցերը բարձրացնելուց հետո Ռիչարդ Հովհաննեսյանը Բերկլիի համալսարանում ելույթ ունեցավ 98 թվականին, երբ ես արդեն վերադարձել եմ այնտեղից նոյեմբերի 18-ին, և ինձ անվանեց նացիոնալիստ, ահա այդ Բերկլի համալսարանի հրատարակած բուլետենը իմ ձեռքին է, և Ռիչարդ Հովհաննեսյանի ելույթն էլ այստեղ է։ Հիմա գիտես ինչ, իմ ասեմ, որ գուցե մի քիչ թթու հնչի, բայց ես կարծում եմ, որ դու պիտի հպարտ լինես, որ դու նացիոնալիստ ես, ի տարբերություն նրանց, ովքեր քեզ որակում են, և որովին հպարտ չպիտի լինեիր, եթե մասնում լինեիր, ինչպես շատ էր, ովքեր այդպես որակում են։ Բացարձակապես ված չեմ ասում, որովհետև նացիոնալիստ տերմինը, ազգայնական տերմինը, այդպես չեմ ընկալում։ Ազգայնականը հատկապես հայերի պարագայում, հայկական ազգայնականությունը, բավական տարբեր է մի շարք ուրիշ ազգայնականություններից։ Ազգայնականությունը մեր չի կարելի տարանջատել պարզ բնածին հայրենասիրությունից։ Ինչու, որովհետև հայկական քաղաքակրթությունը վերջին մի քանի հազարամյակների ընթացքում եղել է ինքնապաշտպանական դիրքերում և ռազմական ինքնապաշտպանության և մշակութային և քաղաքական և գաղափարախոսական և հոգևոր մենք պաշտպանվել ենք, և մեր հայրենասիրությունը և ազգայնականությունը ծուրվելով ստեղծել են հայկական ազգայնականության այդպիսի մի տարբերակ, այսինքն մենք չենք ճնշել այլ ազգերի, և մեր ազգայնականությունը չի վերածել ազգայնանալության, այսինքն շովինիզմի, ազգայնանալությունը դա շովինիզմն է, ազգայնականությունը հայկական բացարձակապես դրական երևույթ է, այն ուղված չէ այլ ազգերի ճնշմանը։ Շատ լավ, դավետարքիր է, միշտ մեկը խոսում ենք այդ մասին, որ այո, հայ ազգայնականությունը միայն վերաբերում է իր ազգի բարին լավը ճանաչելուն, արժեքները ճանաչելուն և պահպանելուն, և հպարտանալու դրանով որպես ազգ, որպես նախնական ջեր, որպես ուրեմն նախնական ազգ, շատ լավ, ուրիշին չի նվաճել, բայց միայն սա չի հարցը, այս ասածը հազարամյակների ընթացքում հայերը եղել են նվաճող, բայց ինչպիսի նվաճող, տարածվել են ամբողջ աշխարհում, այս լեռնաշխարհից, այս ժողովուրդ, այս ազգը տարածվել է ամբողջ աշխարհում և ստեղծել է ազգեր, տարածվել է ցիվիլիզացիա, քաղաքակրթություն, գնացել ինքը դարձել է ազգ, այսինքն սա է հետաքրքիր, միջազգային արտաքի այդ դիրքը որ կա, ինձ շատ դուր եկավ Մովսեսյան արտաքի, բարեպաշտ արքաների աշխարհականությունը, ես ինչ հետաքրքիր աշխարհականություն է ստավորվում, մարդը գնում է այնտեղ դարձել աշխարհական և նվիրում է այդ բոլորը։ Ես հատուկ շեշտեցի, որ վերջին հազարամյակների ընթացքում հայկական ազգայնական հայ ազգը եղել է ինքնապաշտպանական դիրքերում, հատկապես մեր թվարկությունից առաջ առաջին հազարամյակը, մեր թվարկության առաջին երկրորդ հազարամյակները։ Ավելի վաղ շրջանի մասին մեզ հասած տեղեկությունները այդքան շատ չեն, բայց այն ինչ որ դուք ասում եք, իհարկե իր լուրջ հող ունի։ Ամենայն դեպս, ուրեմն մեկը երկրորդության հարցն է, որը կեղծված է ամերիկյան հայագիտության նվաճումներից մեկն է կարելի ասել։ Երկրորդը, մեր ազգային մեծություններից շատերը, մեր ազգային խորհրդանիշները, մեր ազգային սիմվոլները
Պարզապես ստեղացված են, օրինակ Մովսես Խորենացին։ Մովսես Խորենացին անվանված է մի լկտի և կեղծարար խաբելա, առաջին կարգի աջ պարար։ Ես այս գրքում տալիս եմ այն բոլոր ածականները, որ տրվել են Թոմսոնի կողմից, որը Հարվարդում մոտ 20 տարի շարունակ հայագիտությամբ զբաղվող միակ գիտնականներ, որը մինչև այսօր կողերքում են սփյուռքահայ շրջանակները, իհարկե նա ֆինանսավորվել է հայերի կողերով, ինչպես և ամբողջ ամերիկյան հայագիտությունը։ Այնուհետև նա վերջին մի քանի տարում էր Օքսֆորդում էր հայագիտության պարապում։ Ուրեմն պատկերացնում եք մի հեղինակ, որը անվանարկում է, սևացնում է մեր պատմահորը, մեր քերթողահորը, և այդ հեղինակը վայելում է ամենամեծ հռչակն ու հարգանքը հայկական շրջանակներում և ֆինանսավորվում է հայկական շրջանակների կողմից։ Սա բարդ, բավական բարդ բացատրություններ կան սրահետևից կանգնած, գուցե գիրքս ավելի կօգնի։ Չէ, շատ բարդ է բացատրությունը, սա օտարամոլությունն է, թերակայության բարդույթն է, սա հենց այդ ամենահետաձ ստորադասության բարդույթն է, որ օտար է, եթե հայի մասին հայ անօտա, դա արդեն մեծ բան է։ Հա, դե գալիս ասում են բարև ձեզ, ասում են դե հայրեն, որ սովորել է բարև ձեզ, ուրեմն սա մեծ հայասեր է արդեն։ Եթե նա այդպես էլ ասում էին, մինչև վերքից լույս տեսնեմ, ասում էին, եթե զբաղվում է հայկական պատմությամբ, արդեն մենք պետք է շնորհակալություն հայտնենք։ Երբ այր, մի հատ բացեք, կարդացեք, ինչպես է զբաղվում, ինչպես է, ինչ է գրել։ Նույնը մայր Դագլասը մի հատ գիրք է գրել, Դագլասը, ինչ Դագլասը է, չեմ հիշում, The Armenians, եթե ինչպես խաստ գիրք է ձեր ստացել է, անգլերեն The Armenians, որան Արարատի նկարն է, սա ուրեմն ամբողջ հայկական համայնքներով մեկ հեծ աղմուկ էր հանել, որ տեսեք, տեսեք, դա ամերիկացի մարդ է, իմ ամերիկացի, տեսենք ինչ ամերիկացի, հայերի մասին գիրք և ամբողջ, ուրեմն նախորդ սկզնական պատմությունը հայրության դարձյալ նուխ խեղաթյուրում է, ծայրերից այս։ Իսկ Խորենացը վերաբերյալ, գիտես ինչպես է մտնում, չի ասում, որ նա ստախոս է, ասում է, թե գիտես, ուզում էր իրեն ազգին, աստվածաշնչյան ազգ դարձնել։ Կարծես աստվածաշնչյան չէինք, կամ չգիտեմ ինչ չէինք։ Կամ աստվածաշնչի, եթե գրեցին հրեաները, որ գոյություն չունեին այդ ժամանակ։ Չէ, այստեղ Խորենացին ինչու է ընտրված։ Միայն Խորենացին չէ, Եղիշեն օրինակ նույնպես հրճակված է որպես մի ստախոս, որը չի մասնակցել ավարայերի ճակատամարտին, չի ապրել նույնիսկ 5-րդ դարում, այլ ապրել է 6-րդ դարի վերջում, իրեն ասել է, թե ես մասնակից եմ եղել այս ամեն իրադարձություններին և այլն։ Ինչ է սրա արդյունքը և հետևանքը։ Եթե մենք Խորենացին և Եղիշեին հանենք մեր պատմության սկզբնաղբյուրների շարքից որպես արժանահավատ աղբյուրներ, ինչպես անում են իրենք, ես կարող եմ այստեղ հարվածներ կարդալ, օրինակ Ռոբերտ Պետրոսյանը, որը Ինագարչյանի աշակերտներից մեկն է, հենց այդպես պարզել դրում է, ասում է ուսումնասիրելով 4-րդ դարի Սպարապետության համակարգը Հայաստանում, ասում է, գիտեք ինչ, ես պետք է իմ սկզբնաղբյուրների շարքից ջնջեմ իլյումինեյթ, հանեմ 2 աղբյուր, Մովսես Խորենացու պատմությունը և Եղիշեի պատմությունը, որովհետև դրանք անարժանահավատ սկզբնաղբյուրներ են։ Ուրեմն տեսեք ինչ է ստացվում, ամենակարևոր աղբյուրները այդ հարցի վերաբերյալ Մովսես Խորենացին և Եղիշեին հանում են, իհարկե մենք բան չենք հասկանա այլևս մեր պատմությունից։ Ավելին, օրինակի համար մի եթե բերեմ, ասենք, օրինակ եթե մեկը ուսումնասիրի կոմունիստական շարժումը, գիտնական, և ասի, թե գիտեք ինչ, 1837 թվականին գրված մանիֆեստը կոմունիստական կուսակցության Մարքսի Էնգելսի կողմից, թե չեմ հիշում նա որ թվականին գրված, այդ մանիֆեստը գրվել է ոչ թե այդ ժամանակ և ոչ թե հեղինակները Մարքսն ու Էնգելսն էլ, այն գրվել է 1937 թվականին, հեղինակներ Եսիմով Ստալինի հանձնարարությամբ գրել էլ, ավել հարմար թիվ կընտրել են, հասկանալի որ չենք հասկանա այդ կոմունիստական շարժման պատմությունը, իրականում ինչպես է եղել։ Խորենացու պարագայում սա նշանակում է, որ մենք չենք հասկանա, թե մենք ով ենք ընդհանրապես, թե հայկական պետությունը երբ է ստեղծվել, հայկական բանակ ինչ թվականակ է ունեցել, ինչ կառուցվածքի ունեցել, ինչ իրենից ներկայացնել, հայկական քաղաքակրթությունը որքանով է ինքնօրինակ եղել, յուրօրինակ եղել, և Խորենացու պատմությունը դրվել է մեր ամբողջ պատմագրության հիմքում։ Հիմա եթե մենք այս հիմքը քաշենք հանենք տակից պատմագրության, ամբողջ պատմագրությունը փուլ է գալիս և դառնում է
մի ինչ-որ կեղծ պատմություն դառնում ես տրագո պրոգացի, դառնում ես քո մանիֆեստը կոմունիստական կուսակցության Մարքս Էնգելսի կողմից, թե չեմ հիշում նա որ թվականին գրված, այդ մանիֆեստը գրվել է ոչ թե այդ ժամանակ և ոչ թե հեղինակները Մարքսն ու Էնգելսն էլ, այն գրվել է 1937 թվականին, հեղինակները Նեսիմովը Ստալինի հանձնարարությամբ գրել էլ ավել հարմարդիկ կընտրել, հասկանալի որ չենք հասկանա այդ կոմունիստական շարժման պատմությունը, իրականում ինչպես է եղել։ Խորենացու պարագայում սա նշանակում է, որ մենք չենք հասկանա, թե մենք ով ենք ընդհանրապես։ Թե հայկական պետությունը երբ է ստեղծվել, հայկական բանակ ինչ թվականակ է ունեցել, ինչ կառուցվածք է ունեցել, ինչ իրենից ներկայացնել, հայկական քաղաքակրթությունը որքանով է ինքնօրինակ եղել, յուրօրինակ եղել, և խորենացու պատմությունը դրվել է մեր ամբողջ պատմագրության հիմքում։ Հիմա եթե մենք այս հիմքը քաշենք հանենք տակից պատմագրության, ամբողջ պատմագրությունը փուլ է գալիս և դառնում է մի ինչ-որ կեղծ պատմություն, դառնում ես տրագոպրոգացի, դառնում ես քո սեփական մշակույթը չունեցած ինչ-որ միազգ, որը փոխ է առել, այդպես էլ անընդհատ գրում են, պետական կառույցները փոխ են առել իրանականից, բարերը փոխ են առել, չգիտեմ, այստեղից, բյուզանդականից են փոխ առել, մենք ինքներս ոչինչ չենք ստեղծել, ստացվում է։ Շատ ավ, ինչու են հայրը դառնում, ես հասկացա, ասենք եթե դառնում են այս պարագային օտարազգիները, անվանումով չասենք, որովհետև մեկը չի, բայց եթե հայերը ինչու են դառնում, այս հայ պատմագիրները, պատմաբանները ինչու են դառնում։ Մի շատ պատճառներ կան այստեղ, պետք է նայենք, ասենք եթե վերցնենք սփյուռքահայ իրականությունը, եթե վերցնենք ամերիկյան սփյուռքահայ միջավայրը, գիտեք ինչպես է, բավական կարծր միջավայր է, որը վերահսկվում է, եթե որևէ մեկը համարձակվի այսօր ամերիկայում դիսերտացիա պաշտպան և գրել, որ Մովսես Պոլոնյացին 5-րդ տարի հեղինակ է, ապա դարձյալ նա կորակվի այդ բոլոր պիտակներով նացիոնալիստ և այլն և այլն և այլն և աշխատանք չի գտնի։ Հասարակական գիտությունների մի մասը, որը հատկապես զբաղվում էր սովետական միության հարցերով, սովետոլոգիայի հարցերով, նմանացնում եմ խորհրդային միությունում գոյություն ունեցող հասարակական գիտությունների վիճակի հետ։ Ինչու, որովհետև այս գիտնականները ստիպված են աշխատել սխեմայի մեջ, եթե նրանք դուրս են գալիս այդ սխեմայից, նրանք զերկվում են տարբեր բաներից, զերկվում են նույնիսկ աշխատելու հնարավորությունից։ Ցավոք հայագիտությունը հայտնվեց սովետոլոգիայի ազդեցության տակ, որովհետև Հայաստանն ինքը սովետական միության մաս էր։ Հիմա դուք չմոռանալով հակասեմիտիզմի մեջ, իմիջիայլոց ես չեմ հասկանում հակասեմիտիզմ բառը։ Ես շատ արաբ բարեկամներ ունեմ, և ես խնդիր չունեմ արաբների հետ, դրանք սեմիտ չեն, սեմական չեն։ Ինչ է շատ հակասեմական։ Ես երևույթին դա պիտի կոչվել հակասիոնիզմ, ոչ թե հակասեմիտիզմ։ Ուտես սենով սեմական ազգերը շատ է, թե չմեղադրեն հակասիոնականության մեջ, բայց տեսեք ինչ է տեղ ունենում։ Ես նայում եմ ֆիլմեր, առաջ որ եստեղ նախքան եստեղից գնալ ես Միացյալ Նահանգներ, նայում էի պատերազմի վերաբերյալ սովետական ֆիլմեր խորհրդային, հիմա իսկապես վուլգար սոցիոլոգիզմ է, չէ՞, ուրեմն մենք պուպուշ, եռումնասները քխ, և ուրեմն ես պատկերն եմ։ Մեր ռազվետչիկները, իրանք շպիոններ։ Այո, մերոնք հետ ապույզ են, նրանք լրտես են, հետո որ գնաց Ամերիկա, այնտեղ նկարահանված պատերազմի վերաբերյալ դիմացի ֆիլմերը նույն որակ ունեն, նույն որակ, իգիտես պատճառը ինչն է, երկուսն են հրեաներն են նկարահանել, և խորհրդային միությունում, և Միացյալ Նահանգներում։ Միանշանակ, որտեղ ձևը մոտեցումը նույնն է։ Քաղաքական կողմերը թողնենք դեռ, որ դա ընդհանուր թշնամի էր և այլն, բայց
այդ սոցիոլոգիզմի, բուլգար սոցիոլոգիզմի փաղը, երբ նաև այս նույն ձեռագիրն է։ Հիմա ինչու էս օրինակը բերեցի։ Ինչու խորհրդային իրականության մեջ, որը նույնպես իր տեսակի մեջ գլոբալիզմ էր, այս փոքրիկ գլոբալիզմը, այսինքն կայսրապաշտությունը, նույն մարդիկ էին, որոնք որ դուրս էին գալիս շարունակելու այս գործը, և նույն անտեղ էր։ Սովետականի դեպքում մի քիչ ուրիշ էր։ Սովետական միությունը ուզում էր ծուլել բոլոր ազգերին ռուսիֆիկացնել։ Պատճառը սա է, հայկական ազգայնականությունը, հայրենասիրությունը, որը ես հայկական ազգայնականությունը հասկանում եմ որպես հայկական հայրենասիրություն, հիմնարած գաղափարաբանությունները, որոնք օժանդակում են այս հայրենասիրությանը, մշակված գաղափարաբանությունները, որոնք մենք մեր պատմության ողջ ընթացքում ստեղծել ենք տարբեր տիպի գաղափարաբանություններ։ Ուրեմն, հայկական հայրենասիրությունն ու ազգայնականությունը ամենահզորներից էին այս խորհրդայնության մեջ, մենք ամենափոքր ժողովուրդներից էինք, բայց ամենահզոր յուրօրինակ մշակույթը, ազգայնականությունը ունեցող ազգերից մեկն էինք։ Այդ իսկ պատճառով մենք հատկապես ենթարկվեցինք այս հարձակումներին։ Միայն այդ պատճառով։ Կան մի շարք այլ պատճառներ ևս, դա արդեն կխորանանք պատմության մեջ, ասենք, քանի որ Հայաստանը ավելի փոքր եղբայրի կարգավիճակում էր այսօր Կովկասում, միշտ ավելի մեծ նշանակություն են տվել այսօր Կովկասում ռացական և ադրբեջանական հանրապետություններին, խորհրդային հանրապետություններին, խորհրդային իշխանություն հաստատվելուց հետո, ասենք դուք գիտեք, որ պալիտբյուրոյի անդամներ եղել են և Վրաստանի ղեկավարները և Ադրբեջանի ղեկավարները, բայց երբևէ որևէ Հայաստանի ղեկավար պոլիտբյուրոյի անդամ չի եղել, սա էլ էր ուրիշ պատճառ, և կային այլ պատճառներ իհարկե նաև։ Մի քանի, եթե ես շարունակեմ իմ խոսքը, մյուս բնագավառների մասին, որոնք նույնպես աղավաղված են, որոնք են այդ բնագավառները, օրինակ այսօր Ղարաբաղի պատմությունը Միացյալ Նահանգներում այնպիսի մի լղոզված վիճակում է, կան այնտեղ կատարյալ ցիկներ, որոնք հիմնված են ադրբեջանա-թուրքական կեղծ գիտության վրա, որոնք լույս են տեսել դարձյալ հայտնի համալսարանների հրատարակչություններում, օրինակ Ստանֆորդի համալսարանի հրատարակչությունում լույս է տեսել Այշտատի ադրբեջանցիներ հաստափոր գիրքը, որը հիմնված է Լևի Բունյաթովի և Մամեդովայի գրածների վրա։ Կան մի քանի աշխատություն, որոնք իսկապես պաշտպանում են իրականությունը, պատմական ճշմարտությունը, և կան աշխատություններ, որոնք փորձում են իբր կենտրոնական դիրք բռնել, ասել մենք օբյեկտիվ ենք, և հայերն են սխալ, և ադրբեջանցիներն են սխալ, գիտեք, սովետական միության օրոք մի լավ տերմին էին հորինել կոմունիստներն, ասում են բուրժուական օբյեկտիվիզմ, այդ բուրժուական օբյեկտիվիզմով գրաված աշխատություններ կա, որոնց հեղինակները շատ են, ամենահայտնի հեղինակները երևի Ռոմանցյունին։ Դե Ռոմանցյունին մեն գլխից արդեն մի քիչ… Այո, այս գրքի մոտ… Բալուրակ է շնչում իրանգուշ։ 40%-ը նվիրված է Ռոմանցյունու աշխատությունների քննադատությանը, ցույց է տրված, որ այդ աշխատությունները և կեղծիք են, այդ աշխատությունները և անգրագիտություն են, բացարձակ անգրագիտություն։ Ինձ շատ էր ասում են, ինչու ես այդքան սուր գրել, ինչու ես գրել անգրագիտությունը, չէ՞ որ Ռոմանցյունին Չիկագոյի համալսարանի պրոֆեսոր է, ոնց կարող է անգրագիտություն… Եթե չգրես անգրագիտություն, պիտի ասես Դավաճանություն, ուրեմն ավելի լավ անգրագիտություն լինի։ Դավաճանություն չեմ ասում, ինչու, որովհետև ես չեմ համարում, թե Ռոմանցյունին հայ է, այ դուք վերադառնալով ձեր այն մյուս հարցին, ինչու Դավաճանություն, այդ մարդիկ ունեն հայկական ծագում, բայց նրանք հայ չեն։ Մեր սփյուռքայության մեջ սփյուռքայներ դիտող, այս ծրագիրը դիտողները սփյուռքայեր են, երևի իրենք էլ շատ լավ գիտեն, կան հազարավոր, տասնյակ հազարավոր, հարյուր հազարավոր հայկական ծագում ունեցող մարդիկ, որոնք հայ չեն, ինչպես որ այդ մարդկանց մենք դավաճան կոչելու իրավունք չունենք։ Մենք քանի կայսեր տվինք Բյուզանդիայի։ Խնդրեմ, այդ կայսրերի օրինակ որոնք էլ բավական, մի ամբողջ դինաստիա, հայկական մակեդոնական դինաստիա, և այդ կայսրերին մենք հայ համարենք, իրենք ասում էին մենք հայկական ծագում ենք։ Չնդակիր ինչն է, որ իրենք այդ հայ կոչվածները, ասենք եթե չհաշվենք Հովանես Չմշկիկին, մնացյալ բոլորը, Մորիկից սկսած Մաուրիսից, ամենաթունդ հակահայերն էին,
Ավելի թուրք կամ մյուս բյուզանդացի կայսրերը։ Սա հասկանալի երևույթ, միայն հայկական միջավայրին պետք չէ վերակրենք մենք դա։ Ասենք մենք հայերած գիտեք մի քանի ստերեոտիպներ կան մեր ժողովրդի մեջ։ Մենք ամենաբար ժողովուրդ ենք եղել, մենք միշտ իրար կոկորդ ենք կրծել կերել, ես ամիաբանության մասին չեմ խոսում։ Միշտ դավաճաններ ենք եղել, այսօրվա դասագրքերը, որ նայում ենք, նույնիսկ դասագրքերի մեջ է սպրտել այդ ստերեոտիպը գնացել։ Ես դրա մասին չեմ ասում, թողիցի աստված չեմ մտածի հանգարծանքը։ Այո, այսինքն ասիմիլացիոն երևույթները վերաբերում են բոլոր ազգերին։ Այն ասիմիլացված անձը, որը ուզում է ինքն իրեն ապացուցել արդեն իր այդ միջավայրում, նոր միջավայրում, որ ես ձեզնից եմ, ես ձերով ցական եմ, նա ստիպված է լինել պապից ավելի կաթոլիկ։ Չէ, ես ուզում եմ շատ կարևոր է հանգամանքը թույլ ես նա ասել սիրելիներ, որ գրեք համարը պարոն Արմեն Այվազյանին 56-36-40 հեռախոսի թիվն է 56-36-40 56-36-40 հիմա սա ինչու է կարևոր ես ուզում եմ շեշտել, որովհետև իսկապես մեր ազգապիչների հետ ենք խոսում և չէ ուզի սխալ հասկացվեր, մեր երկուսում կա հրապատասխանը, Սասունցի Դավիթին սպանեց օտարից ունեցած իր աղջիկը, մեր արյունը երբ խառնվում է, երբ խառնվում են, արդյունքը շատ տխուր է լինում, երկուսից կա դա, երկուսից ունենք, բայց մի այլ պարագա էլ կա։ Հիմա այն հեռախոսի համար մի չկախում է դրա հետ։ Չէ, հիշեցնում եմ ասցի, որ գրեք, որպեսզի վանեք, բայց մի այլ պարագա էլ կա, որ իսկապես այդ ուրեմն օտարամոլություն և թերակայության մարդիկ են նաև դառնում, ինչպես ասացիր, և ես նույնիսկ այնքան կատաղած էի Լոս Անջելոսում և դպրոցներին է վերաբերում հարցը, ենք ընդ դպրոցներում ունենք պաշտոնյաներ, ամերիկյան դպրոցներում, դե ասենք այն ժամանակ ես 42 տարի առաջ կար 55,000, մոտ 60,000 հայ աշակերտ Կալիֆորնիայում, ընդամենը 5,000 էր գնում հայկական դպրոց, այդքան հնարավորություն կար, որ 55,000 ամերիկյան դպրոցներ էին գնում, և այդ ամերիկյան դպրոցներում եղած խնդիրները և այլն մենք քննարկել ենք մեր ուրեմն ստատուտորի հետ, բազմիցս և ինչ էր կատարեցնում և ասում էի միշտ, որ մեր հայ պաշտոնյաները այդ դպրոցներում ավելի վար էին զարկում այսպես հայ աշակերտին, որպեսզի ցույց տան, թե իրանք որքան օբյեկտիվ են։ Եվ անարդարում են, անարդարում են, ես այս համարում եմ կատարյալ, դներեք սիրելիներ, կատարյալ բնակարեզություն, կատարյալ բնակարեզություն, չասելու համար սերիկայություն, հայրատը պիտի միշտ բարձր պատի պահի իր պատիվ և իր ազգի պատիվ և իր ազգակցին պիտի բարձրացնի ոչ թե խփի գլխին, որպեսզի ցույց տա, տեսեք ես ինչքան բարոյական եմ։ Այստեղ գալիս է արդեն այն պարագան, որ հայ ասելով մարդիկ տարբեր բան են հասկանում արդեն։ Ստյուրքի միջավայրը, ծուլվող միջավայրը, մեկը կարող է նստել տորմա ուտել, ասել ես հայ եմ, սրանով բավարարվել։ Սիրելիներ, ուրեմն այժմ ընդհատենք, այսպես ասենք, հաղորդումը մեր այսօրվա, և շարունակությունը գիտեք հաջորդ շաբաթ այս զրույցի, որովհետև հենց հիմա էլ պիտի այս զրույցը շարունակենք, իսկ մինչ այդ, քանի որ դեռ ունենք 2 րոպե, սիրելի Արմեն, ինչ կասեիր մեր սիրելի ազգակիցների, մի նախտանք կամ մի հղում, որ է մի բան է դիսին։ Գիտեք, այս մի հաղորդումով երևի չեմ բավարարի վերջնական եզրակացության գալու համար, ես ուղղակի կուզեի զգուշացնել նրանց, որ հայկական պատմության, մշակույթի մասին եզրակացություններ չանեն, կարդալով վերջին տասնամյակներում Միացյալ Նահանգներում և Արևմուտքում լույս տեսած գրականություն, որովհետև այնտեղ Հայաստանի պատմության առանցքային հարցերից շատ-շատերը ուղղակի աղավաղված են և կեղծված։ Շատ զգուշ պետք է լինել հայոց պատմության ամերիկյան դպրոցի հետ գործ ունենալուց։ Շատ բարձր կան ուղղակի առայժմ, սիրելիներ, ուրեմն կհանդիպեմ հաջորդ շաբաթ օրը, իսկ մինչ այդ Աստված բոլորից հետ, Աստված բոլորից հետ և Աստված մեզ օգնական։ Շնորհակալություն, Արմեն ջան։ Ես էլ եմ շնորհակալ։ Ամենայն բարի։